Եթե չեմ սխալվում, 2024 թվականին, երբ որ այդ շինարարական աշխատանքները նոր էին մեկնարկում եւ այդ հարցի վերաբերյալ մեկ Երևանի քաղաքապետարան բարձրաստիճան պաշտոնյայի հետ զրուցում, ինքը ասել է դե շուկան սարքում ենք, հեսա շինթույլտվությունը կլինի, բան եւ այլն։ Դե ես ասում եմ լավ, հիմա ասում եմ հիմա դե ինչ են սարքում, ասում է գյուղամթերքի շուկա։ Իսկ բոլորս մասիվի բնակիչները գիտեն Mercedes-Benz-ի հատվածում ինչ փողոցային առևտուր է տեղի ունենում։ Դա հենց գտնվում է թաղապետարանի դիմացը։ Մենք տեսնում ենք, որ Երևանով մեկ փողոցային առևտուրը ոնց են մարդկանցից գույքը առգրավում են։ Տվյալ դեպքում մասիվի փողոցային առևտուր անող մարդկանցից գույքը չեն առգրավում։ Գիտեք խի։ Հստակ իմ հարցը ես եմ տվել, ինձ հարցի տվել, ասել է, դե ինչ առգրավենք, առգրավենք, իրանք գնալու են, հենց շուկան սարքեն, իրանց տշելով տանելու ենք այդ շուկա։ Դե թող դրանից հետո մեկը փորձի փողոցում առևտուր անի։ Այսինքն, ցանկացած այդ փողոցային առևտուրի համար իրականացնող մարդկանց կոռուպցիայի մատերիալ են անում։ Եթե օրենքը բոլորի համար հավասար է, թող բոլորի են հավասար լինի, այլ ոչ թե տշելով չտուգանեն, չառգրավեն, որ հետագայում իրանց տշելով տանեն շուկա։ Այդ տարածքը կառուցողը ով է, ինչ կապ ունի, օրինակ, Ավինյանի հետ, քաղաքապետանի, իշխանության հետ, որ պետք է իր նկատմամբ Կոռուպցիայի մեջ եք մեղադրում, այո, դրական վերաբերմունք։ Ինչ կապ ունեն մեկը մյուսի հետ։ Հեսա ասեմ։ Ըստ մամուլի հրապարակած տեղեկությունների, տվյալ սեփականատերերը անմիջապես կապ ունեն Տիգրան Ավինյանի հետ, իրեն մտերիմներն են։ Այդ ամեն ինչը հաստատվում է Տիգրան Ավինյանի անգործությամբ։ Ու մեկ հարց, ժողովուրդ ջան, ընդունենք մի պատկերացնենք, պատկերավոր, հա, որ Երևանի քաղաքապետարանը այդ ապօրինությունը չի տեսել, որ ապօրինի շուկա են սարքում մեկ տարվա ընթացքում։ Ոնց է լինում, որ Երևանի քաղաքապետարանը կառուցված շուկայի մայթը գալիս է, չէ՞, ասենք, թաղապետն է գալի, քաղաքապետն է գալի, չգիտեմ, որ որոշում է, օրինակ, այս քանդած մայթը պիտի վերականգնենք, որը այդ կառուցապատողն է քանդել։ Չի ասում, ընկեր ջան, բա խր դու ես քանդել, դե դու էլ վերականգնի։ Խի է այդ մայթը կառուցապատում, վերանորոգում երևանցիների գումարներով։ Ակնհայտ, այդտեղ կա հովանավորչություն, հակառակ դեպքում իմ խոսքերին հակառակը ապացուցելու համար կա մի հիմնավոր պատճառ։ Թող գնան, քանդեն, բայց իրանք ինչը հայտարարում են զրպարտություն, Տիգրան Ավինյանը դատի կտա, բայց իրականում ես ճիշտ եմ ասում։ Ժողովուրդ ջան, մեկ պարզ հարց, մեկ էլ դիտարկում, հարց չէ։ Այդ ամեն ինչը հաստատող, որ Տիգրան Ավինյանը ըստ երևույթի անհնար է առանց իր իմացության դա տեղի լինի։ Ոնց կարելի է պաշտոնական սուտ տեղեկատվություն տրամադրելը, որ մեկ դիմումում ասում են շինթույլտվություն կա, մեկ ուրիշ դիմումում մեկ տարի անց, երբ որ արդեն շինությունը կառուցվել է, հայտարարում են շինթույլտվություն չկա։ Դա հենց ձերբակալության հիմքեր է ակնհայտ։ Հաղորդման մեջ այդ մասով տվյալներ տվել։ Այո, ամբողջովին տվել եմ, ես նորից եմ կրկնում։ Ձեռքումս երկու ծրայր կա։ Մեկ, երկու ծրայրում էլ նույն բովանդակությունն է, նույն նախադասությունները, նույն հանցանքի մասին է։ Մեկ ծրայրի մեջ հաղորդումը, որ ես գրել եմ, Տիգրան Ավինյանի անունն է, հաղորդումը քրեական վարորդ չեն նախաձեռնել, նույն բովանդակության, նույն հաղորդումն է, ամեն ինչ նույնն է, Տիգրան Ավինյանի անունը հանել են, քրեական վարույթ նախաձեռնել են։ Որոշումներ կայացնողները նայել եք, նույն մարդիկ են։ Հեսա նայենք։ Խնդրի չկա, նայենք։ Ամսաթվեր են, ճիշտ ասեցի։ Ես կարամ ձեզի տրամադրեմ, ես ասեմ, մոտավոր մեկ ամսվա, հեսա։ Էսի 11-10-ին, էսի Մ Գյուլասարյանա, Գյուլասարյան, իմ կարծիքով տարբեր կլինեն։ Հա, նույն մարդիկն են, նույն մարդիկն են, հես են, հարգելի Գյուլասարյան։ Ամսաթիվ։ Էդ էլ ես չէի նկատել։ այսինքն, էսի դեկտեմբերի 9-ին է հարուցվել, քրեական գործը հարուցել են դեկտեմբերի 9-ին, այն որ մերժել են, եղել է անցած նոյեմբերի 10-ին, այսինքն մեկ ամսվա տարբերությամբ նույն դատախազն է եղել։ Այսինքն ժողովուրդ ջան, էդ էլ այն որ ասում եմ, մենք բոլորս իրար հետ բացահայտեցինք, այսինքն նույն դատախազը, նույն մարդը, հեսա փաստաթղթով կա, նույն հանցագործությունը, որտեղ Տիգրան Ավինյանի անունը կա, քրեական վարույթ չի նախաձեռնում, այն մյուսով, որտեղ Տիգրան Ավինյանի անունը կա, հանած է քրեական վարույթ նախաձեռնում է, տենց ո՞նց է լինում։ Ձեր ծանուցման մեջ նաև թիվ էիք նշանակել, հիշատակել կոռուպցիայի չափի, այդ հա, Տեսեք, այդ հաշվարկները կնեք։ Տեսեք, ես նորից եմ կրկնում, ուրեմն նայեք, շինությունը կառուցվել է առնվազն մոտավոր 946 քառակուսի։ Սեփականության իրավունքով պատկանող հողատարածքի մակերեսը կազմում է 436 քառակուսի, այսինքն շուրջ 500 քառակուսի եւ ավել համայնքային հողատարածք է հանդիսանում։ Այնտեղ մի քիչ շատ շեղումներով է, այնտեղ մի քիչ հարմար չի եղել չափելը, դրա համար կլորցրած 500 եմ ասում, թեպետ 500-ից ավել է։ Հիմա ես այդ գինը որտեղից եմ ստանում, նորից եմ կրկնում, այդ հողատարածքը գտնվում է 6-րդ գոտում։ Երևանի քաղաքապետարանի աճուրդներով աճառվող հողատարածքները մասիվի 6-րդ գոտում գտնվող հողատարածքի մեկնարկային գինը կազմում է 350 հազար դրամ։ Հիմա բոլորս 500-ը 350։ Հա, 500 անգամ 350 հազար դրամ, 175 միլիոն դրամ, հետո բաժանենք, հա, դոլարի, հա, 454 հազար դոլար, առնվազն այդքան մեկնարկային գինն է, դա շուկայական ես գին չեմ ասում, բայց եթե մենք հաշվենք շուկայական արժեքով, շինթույլտվության արժեքը, նախագծման արժեքը, եւ այդ բոլորը իրար հետ, տեսեք, ժողովուրդ ջան, մոտավոր 700 հազար դոլար գումար է կազմում։ Դրանով քանի հատ մանկապարտեզ կարային նորոգեն կամ բակերում խաղահրապարակներ կառուցեին։